Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը այսպես ասած արձագանքել է Ալիևի պահանջներին ու հայտարարել, որ Ալիևն ասում է, այնինչ ուզում եմ տվեք ինձ բանակցային եղանակով, հակառակ դեպքում ես դա կվերցնեմ պատերազմով։ Ինչ է սա նշանակում, արդյոք նոր պատերազմի սպառնալիքի առաջ է Հայաստանը։ Սա իրականում այն է, ինչ մենք ընդդիմադիրներս հատկապես պատերազմից հետո տարիներ շարունակ փորձում ենք ասել, որ Ալիևը եւ որևէ պահանջի կատարումից հետո կանգ չի առնելու եւ իր համար որևէ կարմիր գիծ չկա։ Եվ հաստացի կերպով կարելի է արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանն այսօր արձանագրում է, որ խաղաղության դարաշրջանն ավարտված է, որտեղ կամ դու պետք է ամբողջությամբ կապիտուլացվես Ալիևին, կամ Ալիևը գալիս է քեզ վրա պատերազմով։ Սա, եթե ընդունենք, որ ինքը մեր երկրի գլխավոր գերագույն հրամանատարն է, սա ուղղակի անթույլատրելի հայտարարություններ են, որովհետև ինքը պետք է լուծումներ առաջարկեր, ինքը պետք է բանակցային պրոցեսում մեր շահերն առաջ տաներ, որ 3 տարի հետո պատերազմից մենք այս օրին չհասնենք և այս իրավիճակում չհայտնվենք։ Բայց այսօր պատերազմից 3 տարի անց ինքը գալիս կանգնում է մեր ժողովրդի առաջ ու ասում է, որ ես փաստացի տապալել եմ ամբողջ բանակցային պրոցեսը, հույս չկա, կամ պատերազմը, կամ ուղղակի կապիտուլացվում ենք Ալիևի առջև։ Սա է ընդամենը։ Ինչ է ուզում Ալիևը, համանդրության հետ պահանջ է դնում, այսպես ասած Զանգեզուրի միջանցքից հետո կարելի է սահմանկերպով անցնել, որ մեր համանդրությունն է պահանջ դնում, որ պիտի փոխվի, խաղաղություն չի կնքվի։ Սա պարզապես Ալիևի կողմից պատրվակներ են, այսպես ասած խաղաղության գործընթացը չեղարկելու, թե իսկապես դուք հավատում եք, եթե Հայաստանի իշխանությունը գնա համանդրության փոփոխության, փոխի իրենց մտահոգող այդ կետերը, այլևս այդ խաղաղության դարաշրջանը բացվելու է։ Մի բան ակնհայտ է, որ Ալիևը խաղաղություն չի ուզում, խաղաղության պրոցես չի տարել երբեք, նրա ցանկությունը ընդամենը հերթական քայլերով, լինի դա բանակցային պրոցեսով, թե ռազմական գործողությունների արդյունքում, հերթական մի բանը գրավելը, մի բան ստանալն է։ Հիմա այդ պահանջները, որ հիմա խոսում ասում համանդրության փոփոխության մասին, միջանցքի մասին, նոր խոսույթ է մեզ համար։ Իհարկե նոր խոսույթ չէ։ Պատերազմից հետո մենք բոլորս լսել ենք այս հայտարարությունները, սրանք նոր բան չեն, այլ բան է, թե գործող իշխանությունները ինչ են արել հակազդելու եւ ինչ են արել այդ վտանգները չեզոքացնելու համար։ Հիմա ասում են համանդրությունը փոփոխենք, միգուցե շանս լինի, որ մեզ չհարցակվեն։ Սա այնքան նոնսենս է, երբ դու քո երկրի հիմքերը քանդում ես հանուն Ալիևի պատվերի, ու դու չես ասում դրանից հետո ինչ արնելու, չես ասում, որ դրանից հետո երաշխավորում ես, որ խաղաղություն ա լինելու, չես ասում, որ անվտանգություն ես բերելու մեր ժողովրդին ու մեր երկրին։ Մենք հասել ենք այնպիսի իրավիճակին, որ մենք, այսինքն այս իշխանությունները, Ալիևի պատվերով քանդում են մեր տունը եւ հույս չեն տալիս մեր ժողովրդին, որ մենք նոր տուն ենք ունենալու, նոր ապահով տուն ենք ունենալու։ Ասում են նաև միլիմետր առ միլիմետր պատրաստ են այսպես սահմանազատում իրականացնել, նոր սահմաններ վերարտադրել։ Այն պայմաններում, երբ որ Ադրբեջանի զորքը դեռ Հայաստանի սուվերեն տարածքում է, մենք գիտենք որ հատվածներում, այս պայմաններում սահմանազատում, սահմանագծում հնարավոր է իրականացնել։ Սա այն հարցն է, որ մենք մշտապես հնչեցրել ենք։ Հիմա ասում են այսօրվա հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի, բայց եկեք մարզ առ մարզ սահմանազատում իրականացնենք, ամբողջությամբ սահմանազատում իրականացնենք։ Փաստն այն է, որ նույնիսկ սկզբունքները, որի հիման վրա պետք է տեղի ունենա սահմանազատումը, հստակեցված չի։ Եթե դու չգիտես, որ քարտեզների հիման վրա է սահմանազատելու, եթե դեռ պայմանավորվածություն չկա առայն, որ զորքերը դուրս են գալիս մեր օկուպացված տարածքներից, հետո էլ սահմանազատում իրականացնում, սա ի՞նչ process է։ Սա ուղղակի հետևյալն է. Ալիևը պատերազմից հետո յուրաքանչյուր փուլում առաջ է եկել, կանգնել է, ասել է, սահմանը իմն է։ Հաջորդ փուլում էլի առաջ գա, ասել է, հիմա այս սահմանն է։ Դրան հետո փորձել է ինչ-որ թղթաբանական արգումենտացիաներ վերել, տակը թուղթ է դնելու, ինչ-որ կոխոզի որոշում է վերելու, ասել է, տեսեք, այս թղթով, այս սահմանը, այս տարածքը իմն է։ Ի վերջո իրենք հայտարում են ամբողջ Հայաստանը արեմության Ադրբեջան։ Հիմա այս ամենի չի, երբ որ մենք խոսում ենք, ես չեմ ուզում, որ մեր ժողովրդի մոտ ասենց հատուկ ապաթիա առաջանա, այնպիսի տպավորություն, որ մենք հա ոչինչ անել հնարավոր չի։ Դա հենց Ալիևանի, Նիկոլի խոսույթն է եւ հավանաբար Ալիևի պատվերը, որ այդ խոսույթը տարածվում է։ Բայց պետք է իրատեսորեն նայենք հարցերին։ Այո, քանի հստակեցված չեն սկզբունքները, քանի մենք չգիտենք, որ վստահություն չունենք, որ Ալիևը դուրս է գալու մեր երկրի տարածքից, որևէ
տիպի սահմանազատման process սկսելը անիմաստ գործընթաց է ստացվում։ Թող իրենք դուրս գան մեր երկրի տարածքից, ռազմավարական նշանակության բարձունքներն ու ճանապարհներից հետ կանգնեն, նոր սկսենք հանգիստ պայմաններում, վստահության մթնոլորտի պայմաններում սահմանազատում իրականացնել։ Ի վերջո սահմանազատման սահմանագծման համար ՀՀԿ հայտնի ուղեցույցները գոյություն ունեն, միջազգային փորձ գոյություն ունի, աշխարհի միակ երկրները Հայաստան ու Ադրբեջանը չեն, որ այս process-ով պետք է անցնեն։ Խնդիրը ավելի քաղաքական տիրույթում է, խնդիրը բանակցային process-ի տիրույթում է, եւ եթե այս իշխանությունները, որ երկար ժամանակահատված ասում էին, պետք է սկզբունքները հստակեցվեն, հա, հետո մնացած process-ները գնա, մինչեւ քաղաղության պայմանագիրը կնքելը, հիմա ասում են, ի՞նչ խնդիր կա, եկեք քաղաղության պայմանագիրը կնքենք, հենա հանձնաժողով ձևավորվել է, թող հանձնաժողովը որոշի ի՞նչ սկզբունքների վրա է անում, երբ է անում, ի՞նչ ժամանակահատվածում, մարզ-մարզ է անում, թե ամբողջ սահմանի երկայնքով է անում, սա անթույլատրելի է, այսքան զիջել գալիս է նրան, որ Ալիևն ասում է, այս տարածքն էլ է իմը, այս սարն էլ է իմը, այս սարն էլ է իմը, ընդհանրապես որտեղ դուք եք ապրում, դա իմ տարածքն է։ Այսքան փակուղային վիճակում է բանակցային գործընթացը, որտեղ դենք արելու քննություն է, այսպես այդ խեցգետի պատմությունը իր կողմը քաշել, Ռուսաստանից այսպես անհատակներ կան, որ եկեք շարունակենք բանակցային գործընթացը, բայց ինչպես ասում ենք, սա դեռ չի շարժվում։ Փակուղային իրավիճակում է այս պայմաններում Իմ տպավորությամբ այո, փակուղային իրավիճակում է բանակցային գործընթացը ամբողջությամբ, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, տեսեք, զգանք սկզբից, Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ 3 հայտնի սկզբունքներ կան համաձայնեցված եւ դրա հիման վրա բանակցությունները շարունակվում են վերջնական թուղթ ստանալու համար։ Խոսքը վերաբերում էր սահմանազատման եւ սահմանագծմանը, իսկ այսօր տեսնում ենք, որ որևէ համաձայնություն չկա այդ հարցում։ Խոսքը գնում էր տարածքային ամբողջականության ճանաչման մասին, բայց երբ հերթը հասնում է, թե որ սահմաններում է Ալիևը ճանաչում իր տարածքային ամբողջականությունը, այստեղ հստակեցում չկա, հետեւաբար այդ կետը եւս համաձայնեցված չէ։ Եվ երրորդ կետը ապաշաճապակման կոմունիկացիաների ապաշաճապակման մասն է, մենք այստեղ տեսնում ենք, որ տարբեր հարություն աստիճան տարբերվող դիրքորոշումներ են հնչում եւ Ալիևի կողմից նորից այսպես կոչված միջանցքի հարցն է առաջ գալիս։ Եթե 3 հիմնարար կետերի ուղղություններով շարժվում էին բանակցությունները ավարտին հասցնելով եւ այսպես կոչված պայմանագիր խաղաղության ձևակերպելու համար, մենք տեսնում ենք, որ այդ 3 ուղղությամբ էլ բանակցությունները տապալված են։ Դրան գումարած, այսօր ստացվում է այնպիսի մի իրավիճակ, որ Ադրբեջանն ասում է, ես արեմության հարթակներ չեմ գալու, Հայաստանը փաստացի ասում է, ես ռուսական հարթակ չեմ գնում։ Հիմա Ռուսաստանն առաջարկում է եւ Հայաստանին եւ Ադրբեջանին գնալ Ռուսաստան, հա, պայմանավորվածություն են ընդդեղ ձեռք բերելու եւ բանակցությունները շարունակելու, բայց հայկական կողմն ասում է, ես Ռուսաստան չեմ գալիս, Ալիևն էլ ասում է, ես արեմուտք չեմ գնում։ Այսպես ոչ պլատֆորմների մասով են համաձայնության գալիս, ոչ բանակցային բուն էության շուրջ համաձայնություն գա, եւ սա կարելի է փաստել, որ այո, մենք գտնվում ենք փակուղային իրավիճակում, իսկ փակուղում գտնվող բանակցությունները, երբ հասնում են փակուղում, հասկանալի է, թե դրա հետևանքներն ինչ են լինում։ Տիկին Գրիգորյան, մի կողմից Նիկոլ Փաշինյանն ասում է, Հայաստանի օրենսդրական դաշտի մասին Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր երկրի ինքնիշխանության խախտում են եւ միջամտություն մեր երկրի ներքին գործերին, մյուս կողմից մենք գիտենք, մեր երկրում գեներացվում է սահմանադրություն փոխելու այդ խոսույթը, ի՞նչ տպավորություն ունեք։ Ոչ միայն մեր երկրում գեներացվում է այդ խոսույթը, այլ Նիկոլ Փաշինյանը, ընդունելով Ալիևի պատվերը, բերել այդ օրակարգը դարձրել է հանրային օրակարգ։ Այսինքն իրենք պայմանավորվում են, Նիկոլ Փաշինյանը գալիս է այդ օրակարգը փոխանցում է մեր ժողովրդին, որպեսզի մենք սկսենք քննարկել, միապատ էլ հետո բողոքում է, վայ Ալիև, ինչես քեզ բարձրացնում, քեզ միջամտում մեր քաղաքական քննարկումներին։ Դե սա աբսուրդ է, իսկ մի Հայաստանում արդեն որևէ մեկը չկա, որ նույնիսկ կասկածի, որ սա Ալիևի եւ Էրդողանի պատվերով սահմանադրություն է ձևավորում, որ պետք է ցանկ սուղակի հրամցնեն մեր ժողովրդին, չնայած ես վստահություն ունեմ, որ մեր ժողովուրդը հրաժարվելու է ապրել Ալիևի եւ Էրդողանի կողմից պարտադրված սահմանադրության ներքո։ Իրենք էլ ասում են Ալիևը ընդդիմության խոսույթի կրկնում է։ Դե ես առիթ ունեցել եմ ասել, որ իրենք մանիպուլյացիայի բան են, ասենց վարպետներ են, փայլուն վարպետներ են, երբ իրենք գնում երկուսով մի բան պայմանավորվում են, հետո Նիկոլ Փաշինյանը գալիս էստեղ փորձում է իրականացնել, ասում ենք, ինչի էս դա անում, դա Ալիևի խոսույթն է, դա Ալիևի պատվերն է, ասում է, տեսեք, դուք որ դա բարձրաձայնում եք, Ալիև ընդտեղից լսում շարունակում, այսինքն հեչ որ ինքը պայմանավորվում գործողությունն անում է, բայց խնդիրներն են, որ ընդդիմությունը դրա մասին բարձրաձայնում է, այսինքն մենք էս աբսուրդ իրավիճակում ենք ապրում։ Գրիգորյան, մտահոգություն չունեք, որ այսպես երբ խորհրդարանական ընդդիմությունը եւ շատ արտախորհրդարանական ուժեր, որ
ինչպես դեմ են գնում աթյուրատրել են համարում սահմանադրական փոփոխությունները, ի վերջո, այսպես Աստված չանի, հնարավոր պատերազմի դեպքում, օրինակ, նորից սլակներ մոբեն ընդդիմության կողմը, որ տեսեք, մենք ես ասում ենք սահմանադրություն փոխենք, Ալիևը չի հարցակվի, խաղաղություն կլինի, բայց դուք դեմ գնացիք, այս մտահոգությունը կա թե չկա, արդյոք սա կարող է երկկողմանի խաղ լինել։ Տեսեք, նախ սա սահմանադրական փոփոխության մասին չի քննարկումը, այլ նոր սահմանադրության մասին է, որովհետև սահմանադրական փոփոխությունները իրականացնելիս հնարավոր չեն փոփոխել անփոփոխելի հոդվածները։ Իսկ անկախության հռչակագրին հղում անելը անփոփոխելի հոդված է։ Փաստորեն նոր սահմանադրության մասին է խոսքը։ Ես ուզում եմ, որ սա իր մեր ժողովուրդը լավ հասկանա, որ ոչ թե տարական ինչ-որ բաներ փոփոխելու մասին է խոսքը, այլ որոշակի հստակ պատվերով հակառակորդ ճշնամի երկրի կողմից նոր սահմանադրություն է կառվում այս ժողովուրդ մեր ժողովրդի համար։ Հիմա երբ ասում եք, բա չեք մտածում, որ ձեզ կմեղադրեն եւ այլն։ Նախ մեր ժողովուրդը արդեն լավ գիտի, թե ինչպիսի պայմանավորվածություններ կա Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի միջեւ, եւ այս ամբողջ գործընթացը որտեղից է սկսել եւ որտեղ է գնում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինքն իր բերանով ասում է. Եթե նույնիսկ փոխենք սահմանադրությունը, որևէ երաշխիք չկա, որ Ալիևը չի հարցակվելու։ Հիմա ես էլ ասում եմ, դու բռնում ես, քանդում ես մեր հիմքերը, բայց Ալիևը էլի քեզ երաշխիք չի տալիս։ Ամբողջ մեղքը այս իշխանություններն են։ Նոյեմբերի 9-ից հետո բանակցային պրոցեսը տապալել են ամբողջությամբ։ Նույնիսկ նոյեմբերի 9-ին մենք բանակցային ավելի մեծ ներուժ ենք ունեցել եւ ավելի մեծ հերանակարներ ենք ունեցել, քան պատերազմից հետո բանակցային պրոցեսի արդյունքում 3 տարի հետո։ Բայց մի ուրիշ կողմից էլ նայենք այս խնդրին։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանն ինչ է ասում, որ ժողովուրդ, եթե դու չընդունես նոր սահմանադրությունը Ալիևի պատվերով, քո պատճառով հարցակվելու են քեզ վրա։ Այսինքն նորից ժողովրդին դարձնում է մեղավոր հնարավոր պատերազմի դեպքում։ Հիմա ինչ են ասում, ասում են 30 տարի առաջ մեր գրպանը Արցախը գցել են, որպիսի մեզ այս վիճակին հասցնեն։ Այսինքն Արցախը ոչ թե մեր հաղթանակն է եղել, ոչ թե մեր ազգային զարթոնքն է եղել, մեր հպարտությունն է եղել, մեր հայրենիքի մի մասի ազատագրումն է եղել, այլ խնդիր էր, որ գցել են մեր գրպանի մեջ, իսկ համանդրությունն էլ, որ այլ երկրներ մեզ ստիպել են անկախության հռչակագրին հղում տալ, դա արել են, որ այսօրվա օրով Ալիևը մեզ վրա հարցակվի։ Դե լավ, սա հասկանում ենք, որ մանիպուլյացիաների շատ մեծ այսպես բան է, կծիկ է, բայց այստեղ ամենավտանգավորն է, որ էլի ժողովրդին մեղավոր է դարձնում, ասում է, եթե դու չգնաս չքվիարկես, դու քո գլխին պատերազմ ես բերում։ Չէ, պատերազմը բերում է Նիկոլ Փաշինյանը իր ապիկարության պատճառով, Նիկոլ Փաշինյանն է բերում պատերազմը իր եւ Ալիևի պայմանավորվածությունների արդյունքում։ Եվ մի բան էլ, եթե փոխեցիր սահմանադրությունը, ես միշտ դա ասում եմ, Ալիևը հրաժարվում է իր միջանցքի գաղափարից։ Սահմանադրության փոփոխությունը ընդհանրապես պահանջներից մեկն է։ Ալիևը չի նայելու ասի, լավ, ես միջանցք հիմա չեմ ուզում, ձեր երկրի տարեզքից էլ սուս ու փուս դուրս եմ գալիս, որովհետև դուք սահմանադրություն եք փոխել, այդպես չի լինելու։ Կարող ա դու սահմանադրությունն էլ փոխես, հաջորդ վարկյանին Ալիևը հարցակվի, այսպես կոչված միջանցքը ստանալու համար։